Սկսում ենք շաբաթվա վլոգ։ Բարի լույս։ Երկուշաբթի օր, ժամը ես 10:45, այսօր զարթնել եմ առանց բուդիլնիկ։ Դռան զանգը տվեց, ինչ գիտեմ ով էր։ 3, այսօր թյասալա ով այդ ժամին դռան զանգ։ Դռան զանգ, դռան զանգը տալիս։ Կարա մեյքափ քսե, հագնվեի նորմալ, բայց հիմա էսա։ Ով որ բաժանորդագրվել է, պիտի քաշեք, իսկ ով որ բաժանորդագրված չի իմ ալիքին, ներքևը կա կարմիր կոճակ, subscribe, ռուսերենով չգիտեմ, subscribe։ Էս իմ սենյակն է, ասենց նայում եք, նորմալ է, չէ՞, բայց ստեղ վիդեո էի նկարում ստեղ Instagram-ի համար մարտի 8-ի թեմայով։ Ի դեպ Instagram-ից չեք հետևում, կարաք բա այստեղ կտեսնեք իմ username-ը, հետևեք, որովհետև այնտեղ ավելի հաճախ եմ պոստում։ Իսկ հիմա գնացինք լողանալու, հետո հավաքելու։ Լիլիթի լվացքն է, էս էլ Լիլիթի սենյակն է, գնացինք։ Մադմազել, կարելի է։ Լիլիթը հիվանդ, դեն էլ Հուրի։ Մաքրուհիս ա եկել շորերս։ Խնդրեմ։ Այո, պոլերն էլ մաքրեմ։ Հա, հա։ Այդ խոզանոցը նայեք։ Մարտի 8-ն էր երեկ, ու մի հատ խնդրեմ, ինչքան ծաղիկ ենք ստացել։ Մեկը մեկից սիրուն։ Շակախի այստեղ սենց։ Լոցում եմ։ Ինչ քեթ է, սերկարակ այստեղ։ Այսօր մարտի 9-ն է։ Շուշուի ծնունդն է, գնալու ենք ընկերներով իհարկե։ Բոլինգ խաղան, կարծինք քշենք երևի, ու սկսելու ենք սուրճից, որը որ 40 րոպեից է, ես էլ պատրաստ չեմ։ Աղբը թափում ենք։ Здрасте! Սպասում ենք Շուշոն գա։ Ծաղիկ առել ենք նվեր։ С днём рождения! Բուկետը Եվաս Գարդենից է, հավաքել են մեր ընկերները։ Մեր ձեռով։ Իրանց ձեռքերով, հələ ցույց տուր, մի հատ տուր արա։ Էդգար Միշել այգի։ Շատ սիրուն է, ապրեք։ Տես սենց սոցապարկը մի լավ որակից է ինքը։ Հա։ Սենց բան Հայաստանում չկնակ նայես։ Լավ ասի շատ, հա։ Հայկը միացավ, գեղեցիկ ծիտոն ա եկել, Dirty girl, օլե, օլե։ Здрасте! Здравствуйте! Новые nails-ы. Bowling time! Սումախաղը Շուշան Ստեփանյան։ Օհ! Օպա! Օպա! Տպավորությունները։ 10-ից 5։ Պատվիրում ենք պիցցա, ֆրի։ Ես Միշելն եմ, եկել եմ գզելու ամենը և բոլորին։ Ես երեխայի հոպարն եմ և մտածում եմ, որ աղջիկ է։ Ես քվեարկում եմ Ռաֆոյին, ոչ մի անձնական բան, զուտ իրանց կոալիցիան եմ զրկանում։ Փոքր խաղով վստահ եմ կհաղթի։ Բոլորին մարտինի։ Ստրայք արել, կներեք։ Non-binary գնդակ է։ They them։ Օպա! Բրավա! Օպա! Ես կռվում եմ։ Բոլորին կոլա զերո։ Nobody loves me better։ Աչ, մի հատ եկցի։ Շնորհակալություն։ Շնորհավոր Շուշոյի ծնունդը։ Էս Հայկն ա, էս իմ դեմքն ա։ Տանալ ես արել ռոք։ Մյուս կայարանը կարտինգը։ Կյանքումս երևի 3 անգամ եմ կարտինգ արել, մեկը Աբու Դաբիում։ Առաջինն է ինը։ Հայկի առաջին կարտինգն ա։ Ինչ սիրուն ես։ Համար արևս, որ պաչելուց է տանալի չլղես։ Էլ ինչին տվեց անցավ։ Հոզի ված այսօր մի քիչ շատ քսեմ մեյքափ, լավ եմ արել։ Քսես քեզ, ոչ թե իմ վրա։ Եմ Աբու Դաբի երեխեք տոփ Ֆորմուլա 1-ի բանն են գնացել այդ կարտինգի տեղը։ Լավ էր։ Նախավերջին տեղն էի, բայց լավ էր։ Վերջին մամա տեր չէ երևի։ Շուշկա, շուշկա, 28, 28։ Հայկիս ոնց է սոզում։ Գիտես, չասում է ներսը։ Լեկլերկն եմ ես։ Հենց դրոշակը տեսնում եք, գալիս Ով է առաջին տեղ։ Դու, բայց իրեք դուք ես քշել։ Երկուս։ Պովրոտն ես մտնում ես կամակը գցելով կայ։ Որ բան անոնց, սաղաթա Ես էլ եմ սորել։ Ջիլիխը ոչ նենց կայֆ էր։ Հա? Ասես երբ երկու հատ համասին գազը տորմուզ չի գալի, ասես զուգահեռ տվեցի սկրինշոթ ելավ։ Իմ ձեռքերը սառել էր, մենք 4 կրուկ պետք է քշենք, երկուս քշեցի։ Հայկ սենց մուկ ա, հələ կողքն հայ։ Հարցրեմ, ես հավանել եմ, սա Այն լկտի լակոտներին հիմա եմ հասկանում, ասես կարճ տեղի վրա գազ են տալիս, այդ կայֆ է ադրենալինը։ Ես տվեցի շուռ էի գալի։ Բան արել ես, դրիֆտ արել ես։ Ես համ տորմոզ էի սխմում, համ գազ։ Ոնց ուզում ա դու գնա։ Դրիֆտային։ Հա? Տոսելով սա։ Մի հատ ֆոտո արեն։ Գնացինք։ Լավ, եղավ։ Հասանք Էդոյի տուն։ Բելա, Ֆելիքսա Ֆելո ենք ասում։ Էդոյի սալոնն է։ Աշխատել է մասնագետ Էդգարը։ Էդգար ջան, իսկ այսօր ինչ դիզայն եք անում։ Ջորը տվեց մատերս։ Քո եղունգների ֆոտոն եմ ցույց տվել, անելու է։ Էս է ռեֆերանսը։ They were singing Bye bye. Miss American Pie։ Суши ենք պատվիրել, Էդա, Էդա։ Наши суши готовы։ Գնայինք Շոտլանդիայի road trip-ի vlog։ Ես չեմ մասնակցել, որտեվ ռեմոնտ Գումար չունի։ Սիրուն տանս նստեմ, նայեմ ձեր բրիտանական վլոգաշարերը, շնորհակալ եմ քեզ։ Հայկս եկավ տորթով։ Հակում ուզում ենք տորտ պատվիրել, որ շուշուին ալակընկալ անենք։ Հայկը զուգահեռ դուրս եկավ, նայեմ ակամա։ Տորտ եք պատվիրում։ Ու մեր շուշուն նեղվեց ու լաց լինելով գնաց։ Նոր պարզում է կա Հայաստան Got Talent։ Տալանտ, տալանտ։ Այսօրվա մեր մատուցողը Էդոն է։ Էդո սա գետնին էլ ա թափվել։ Հիմա փորձարկում ենք Միշելի վրա տարբեր պրիչոսկաներ։ Սենց է իմ մազ։ Փոխի գույնը փոխի։ Բուլերիա, բուլերիա։ Սալվադոր անունը։ Հայկ։ Իր անունը։ Ես բալեում։ Բլոնդ է, քաչուլ է։ Եթե մեկնաբանությունը ին, որտեղ գրում եմ ասեք բլոնդ դառնամ, հավաքի 1000 լայք, գնում եմ մազերս այսպես ներկել։ Վաու։ Ասքաթը։ Հա, լավ։ Բայց սասում Այս մազերի Գնում եմ Դոնալդ Թրամփ ընտրեմ այդ բրիչ։ Ժերար Դեպարդյե, Ժերար դե Բեկերսկի։ Դե ապրես։ Գետնից մի հանի դիր վրեն։ Եթե ինչ անակնկալ ենք անում շուշուին։ Ինչ հետաքրքիր հարց է։ Եթե օրինակ դուք նայեք սենց ինչ տաղան ցույց կտայք։ Մարդկանց նկարներ կասեք, ցույց տվեք, ասեմ ումա նման։ Իսկ ես պրոստը ոնց որ կտրեմ։ С днём рождения, успехи и Վառվեց տորթը։ Լավն եմ տակից։ Ինքն չէ։ Հավանում եմ։ Չես հավանում այ տղա։ Կոմենտներում գրեք։ They were singing Bye bye Miss American Pie. Փորձարկում ենք տորթը։ Էս կրեմը, այս։ Բոժա, բոժա։ Բերանից էս հանեց։ Բայց Հայկն էլ մի քիչ առաջ մոմ հանեց, չէ՞ բերանից։ Հավանականն է, շուշ։ Հայկս էս քանի օր Վաու, Հայկ, մեր խվատայկայի հերո։ 7 հատ հանի։ Հանեցի։ Ա, վաու, Հայկ։ Սենց ասեմ պատմություն ես։ Էսը երկրորդ։ Ռոզվի, Ռոզվի իմ համար։ Հենց հերթը ինձ հասավ, չի կարող էլ խաղալ։ Այդ չես կարող։ Հանեց։ Հայկ։ Էսի քեզ ագս կներես, ուրիշ Բոլորին խվատայ կա։ Ինչ գիշ։ Ես կարամ հետքը ձեզ։ Միշելին վերցրու։ Տուն ես ռեմոնտ անում։ Կկախեմ պատալուկից։ Այդքան փող ենք ծախսել ամոթ է չլինի։ Հələ։ Is cute։ Է, շատ թափ տվեց։ 1600 դրամ նստում ա վրես էս ֆլամինգոն, հա։ Այդ տղա դիլիչան տուն է սա։ Վաու, ինչ լավ գցեց։ Անանգ ես, Էս էլ ա իմը։ Աղջի, մերսի։ Պերֆորմանս։ Ես ու Շուշոն պատկացեք են հրապարակում հյուսային որ խաղալիքներ են ծախում, էդ ենք։ Շուշոն ծաղիկել ա։ Եկեք։ Մեկ օծացություն։ Արում Games այնքան ենք խաղացել, այնքան ենք մտածել։ Երազում ես ինչ-որ խաղեր պիտի խաղալ։ Մովի վրա էին, դա որ հերթով մարդիկ մահանում էին։ Մի խոսքով, ոյ։ Օրը սկսում ենք լոլիկով ձվածեղից։ Մեր գազն էլ ստեղ էրոր ա տվել։ Մեկից ցածր ա, դրա համար չի միանում։ Այն կապիկ բանով հաստատ պիտի արվի, բայց եմ անեմ, թե սպասեմ։ Միասին հիմա սարքելու ենք այս Spanish latte։ Այս վերջերս ինձ անընդհատ ինչ-որ համով սիրուն կոֆեների ռիլեր ա մոտս բերում։ Եվ իհարկե պետք է սարքացրած կաթ։ Գալիս է էսպրեսո։ Օպա։ Ալա, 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 ալա։ Հոտը եսին իրենց հետ է ապրում։ Օպա։ Սենց նայում ես, ասում ես ինչ համով կլինի, հեսա փորձեմ։ Քաղցրությունը քիչ է, 10-ի 3.5։ Քաղցրությունը։ Շատ եք սիրում քաղցր, այդ խտացրած կաթը կարակ էլ ավելի լցնեք։ Մյուս այդ ժամանակ ավելի համով կլինի։ Սուրճի գնահատումը անում ենք 10-ից 6.5։ Եկել եմ ցույց տամ երջանկությունը ինչ տեսք ունի։ Եթե սիրում եք ամերիկյան սենց տիպիկ ոստիկաններ, դետեկտիվների սերիալներ, կինոներ, այս ինձ թվում է կհավանեք։ Սերիալից անցնում են կատարում մեր սիրելի գործին։ Մոնտաժ եմ անում Բոստոնի վլոգը։ Գնում եմ պապիկիս հետ նարդի խաղալու։ Ու այս վիդեոն եթե տեսնում եք արդեն, այս վլոգը շաբաթվա Բոստոնի վլոգը հետ նշանակում է իմ էջում է։ Այստեղ այսենց վերևում կդնեմ, կարող եք նայել։ Գնամ մոնտաժս անեմ, սցենար ունեմ գրելու, էդ էլ գրեմ։ Շատ սիրուն դեյթի ենք։ Ես, մամա, Սյուզանը, Միշելը։ Վայ։ Եկեք ինձ ով ա հյուր եկել, Անյուտս ա։ Եղբայրս ու իր կինը նվիրել էին մարտի 8-ին։ Մաման օգնում ա ծաղիկները կտրենք, որ տեղավորենք։ Այսօր փորձում էինք ուզբեկական խոհանոց։ Very nice, very demure։ Ովի խորովածներ լավը։ Շատ չկմերուլի է։ Հաց ենք ուտում, հետո գնանք կինո նայելու։ Ասեցի դիմացի կամերայով բան նկարեմ։ Սաունա ենք եկել։ Ալո։ Պախլավայա պախպախակով։ Սանտիմետրանոց է մի-մի գթալով պետք է ուտենք, վերջացնենք։ Ինչ որ բաց այդ ասի բարձր որ մենակ ես ուտեմ։ Մի կերպ բոլորով Ձեր կարծիքը։ լավն է։ Պեչենի լինի, վրան տենց կրեմային պախպախակ։ Ալա, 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 զու։ Ստեղի բաժակը նայ, ամանի նման է, այ սենց։ Այս ֆիլմն ենք դիտելու։ Սաղ գարիկն է։ Կան է, որ սենց ֆլեշով կինոթատրոնում։ Ալո։ Ալո։ Անահիտի մոդը։ Քաղաքում արև։ Էդ որ երգն է։ Միշտ պահարանում միայն սև ու սպիտակ գույները։ Նա։ Շատ եմ սիրում այդ երգը։ Այստեղ պահեն նկարում։ Շատ եմ սիրում։ Գարիկ Պապոյան։ Սրբուկի մուդը։ Աղջի, ինձ տենց չգրկեցիր։ Ֆիլմի մասին իմ կարծիքը շատ լավն էր, լիքը տեղ խնդացել եմ։ Ես չեմ հիշում, երբ էր վերջին անգամ, որ ինչ-որ հայկական տենց ֆիլմ եմ նայել, խնդալու էր։ Սիրածս մասն ա, երբ որ գալիս եմ տուն ու պետք է մի հատ սենց իրերը հավաքես ու նոր պառկես քնել։ Սենյակը պատրաստ է, բարի գիշեր։ Չորեքշաբթի շոպինգի օր, գարունը արդեն, ու ես որոշել եմ ինձ զգեստապահարանը թարմացնեմ։ Եկել ենք տարբեր բաներ փորձելու։ Ինչ լավն է այս մեկը։ Վլոգը շարունակվում է։ Մաման ա հասել ստեղ, չգցել հագցրել է։ Հələ ինչ սիրուն են էս սրանք, նենց եմ հավանել։ Չեմ կողմնորոշվում էս վերցնեմ, թե չէ։ Շատ հավանում եմ, բայց ինձ որ սեզոնն անցավ մի տեսակ, չգիտեմ։ Գուշակեք ովքեր են գնում պատելի վերջապես։ Հայտնի եղանակ։ Իդեալական եղանակը։ Հենա Միշելը արդեն սկսել է տաքանալը։ Մենք մեր մարզումը վերջացրինք 10-ից 10։ Անցած տարի ես ու Միշելը էլ եկել էինք 10 մարզում։ Շատ ենք հավանել։ Որոշել ենք նորից վերսկսենք։ Ժամը 3-ն է։ Լողացել եմ, իմ տեղերում պառկած եմ։ Օրվա իմ ամենասիրելի մասն իմ անկողնում պառկած եմ։ Թե պետքա սցենար գրել, նամակներին պատասխանել, հիմիկվա to-do-ն, մազեր չորացնել, Բոստոնի վլոգ պետքա մոնտաժեմ։ Մի հատ սցենար կա, այդ պետքա գրեմ, որ վաղը առավոտյան ուղարկեմ։ Dyson ունենալու առավելություններից մեկը այն է, ցածր է ձայնը։ Ալա, ալա, ալա։ Օգտագործում ենք Heat Protection Hair Cream։ Հարցնեք լավն ա թե չէ, չգիտեմ։ Ես մեկ այդքան շատ չեմ օգտագործում։ Ավելի շատ են Moroccan oil-ի յուղը։ 10 րոպե տևեց։ Նույն այդ բրենդի շրթունքների մասկան ա, շատ եմ սիրում։ Առավոտը փափուկ զարթնում եմ։ Չխնդակ իմ վրա։ Էս օգտագործում եմ, երբ որ մազերս ուզում եմ դես չդառնա գիշերը։ Ամեն ինչը սատենից եմ վերցրել, բարձի երեսը, էս, մազի ռեզինները։ Всё, աչքի կաթիլներ, խոնավեցնող կրեմ, ձեռքերը որ չորանում են, սկսում ա քոր գա, պետք ա միշտ սենց լավ խոնավեցնեմ։ Թռիչքս ա, հետ Հայաստան։ Չեմ հավատում, բայց Բոստոնի վլոգը վերջապես ես ավարտեցի։ Չեմ հավատում։ Եթե ինձ մինչև հիմա չեք հետևում, այս կարմիր կոճակը ներքևում սեղմեք, որ մյուս վիդեոները բաց չթողնեք։ Սցենարն էլ ավարտեցի ու ես ու կակաչներս, այս սիրուն կակաչները, ձեզ ասում ենք բարի գիշեր, մինչ վաղը։ Բարի լույս, առավոտյան ժամը 10-ն ա երևի։ Այս արագ հագնվեմ, որ գնամ Ամերիաբանկի իվենթին։ Ունենք dress code, հագնվել մուգ գույների մեջ։ Հիմա այս պիջակի կհավաքեմ մնացած outfit-ը, սև քիփ նստում ա։ Հասել ենք։ Ասի dress code-ը չես պահել։ Ես խոերն եմ բերել նոր տուն։ Շատ լավ ա։ Էս էլ պետք էր։ Շաբաթ որոշեցի նկարել։ Այդ շաբաթ ամեն օր ինչ որ մի հատ սենց մեծ բան ա կատարվում։ Վաղ չամիսոր ինձ վիրահատություն է։ Այնտեղ ունենալու ենք շատ գեղեցիկ փորձառություն, հրավիրել ենք Մատենադարանից հատուկ հյուրերի, որպեսզի անակնկալ լինի, դրա մասին էլ այնտեղ տեղում կտեսնեք, թե ինչ ենք տեսնելու եւ ինչ ենք փորձելու։ Մեր copywriting-ի թիմից, այստեղ ա Թեմինեն։ Մենք հասանք ու խնդրում եմ ներսի երաժշտությունը։ Game of Thrones են դրել։ Amazing։ Ես Game of Thrones-ի շատ մեծ ֆանատ եմ եղել։ Երդվում եմ սենց անակնկալ, ոնց որ հենց իրոք այնտեղ լինենք, հեսա ստեղ են արյունոտ հարսանիքն ա լինելու։ Սկիզբը սկսում ենք սենց։ Ամենա իվենթներում ուտելիքի համար, բայց մնացած բաների համար։ Պարզապես քո գոյությամբ։ Շարունակես տարբերվել, շարունակես ստեղծել ու տարածել իրական արժեքներ։ Մեզ ասեցին, որ մենք կարանք այս հագուստը հագնենք Ալքիմիկոսի։ Արի էս բացը։ Գնացինք արքայական բալասան պատրաստելու։ Նա սկսել է։ Պարզվում է ալքիմիկոսները օգտագործում այնպես էլ Մատենադարանում։ Նրանք նաև պատրաստում էին Բլոգեր ընկերը ռենդոմ հինգշաբթի է։ Գնացինք հիմա բալասանից օգտվելու։ Պիզայը։ Դե չի ես։ Բալասան Ղայթանջյան։ Մատենագրուհի է ինքը։ Գրում է իր անունը։ Այս գետնի գինին իմ շնորհքն է, նոր ստեղ սաղ շորտ տվեցի։ Ես մոտ արդեն լանջի Շնորհավոր։ Մի անգամ մտել եմ Ամելիայի շեմից ներս, Ամելիա Հիմա այն աշխատանքի ժամն է եկել։ Գոռը անցկացրինք, անուն ազգանունը գրում ես ու Չորրորդ խումբ ընկա, Ագնեսից հետո մոտ ընկերներիցս էլ միասին գործել եմ, շնորհակալ եմ։ Տարբեր խմբերի եմ բաժանել էդա։ Ես ու Բեստիս նույն թիմից։ Առաջին խումբ, երկրորդ խումբ, չորրորդ խումբը ստեղ է, չէ՞։ Հեսա նայեք ոնց ենք լուծում։ Հասկը եղել է այն, որ պետք է մենք գրենք երեք խնդիր, որ ինֆլուենսերը բրենդի հետ համագործակցելուց ունենում է, ու նույնը հակառակ։ Այս մեծ թուղթն են տվել, այս սենց գրելու ենք հերթով։ Amazing։ Սիրում եմ։ Նկարվում ենք, դիմացի շարքը ինչպես միշտ պպզում է։ Պպզելուս։ Մեր միջոցառումը մոտեցավ իր ավարտ։ Գնահատում ենք 10-ից 10։ Ես ու Միշելը միջոցառում անենք, կերանք։ Ամբողջ օրը սիրտս ֆոբո է ուզել։ Ա, չէ, իմբիրը շատ կա, ես։ Հա։ Ավելացնում ենք սոյայի ծիլերը։ Ես ինչ շորա մեջը, հələ մը։ Վարագույրը։ Amazing։ Կական մոցարելաստիկ, ամենու։ Վրան պերաշկի են նույն համը լինի, մեջը մոցարելա։ Եթե չեք հասկացել, կարանք նորից համ ես համ։ Բացատրենք։ Օդի հյուրասիրում են ես։ Այսինքն, միշտ եթե դու սենց տրուսիկներ ես հագնում։ Դու ասա, որ ես քո շալվարն է։ Դաժե տունը սենց բան չպետք է հագնես։ Հայտ է խնդիրը։ Եկել ենք Էդոյի տուն, սպասում ենք Հայկն էլ գա, որ նայենք այսօր Arm Games-ն է, կարի երկրորդ էպիզոդը։ Մինչև ժամը գա, մենք ուզում ենք Եվրատեսիլի էս նոր նայենք։ Վրաստանինը չենք խաղում։ Ես Հունաստանն եմ, սիրում եմ։ Գրիս, Գրիս։ Մեկը սիրել եմ, Կիպրոսն է։ Ջալա, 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 ջալա։ Ովա եկել, ջալա։ Մեկ Հայկն է սենց կշռում, մեկ էլ Էվիկը։ Ясно, солнышко։ Դեմ չարդն եք ենք հռոմեական շորերով։ Հայկս, ում ես բալետ անում։ Աֆրոդիտեին։ Ավելի թիմային, բայց ցավոք վերջի խաղը ապացուցեց, որ մի փոքր սենց սյուները թույլ են։ Որ մասնակցեր ու օգներ թիմին, դրա Շուշս, ոնց ասում են, face card never declined։ Ես տուն եմ եկել, unboxing ունեմ։ Դզեց, Kinder Balls, ապրի Հովոն, չարազ, double չարազ, պոնչիկներ, պատրաստ եք McDonald's, Big Tasty-ը։ Ես այն ժամանակ Big Tasty էի շատ սիրում, հիմա ավելի շատ Big Mac եմ ուտում։ Մոզերիս փայլը, wow, քան մեծանում եմ, երկուսին գիտակցված սերը, թե աղբորս, թե քրոջս հանդեպ, պաշտում եմ ես երկուսին, սենց տեսք ուներ, շարիկ։ Պաշտում եմ Kinder-ը։ Այս ինձ մանր խրխրթան բաներ են։ Կիսվեմ էլի, այսօր լավ եմ ունեցել։ Դրսում իհարկե դեռ ցուրտ է, բայց այնքան լավ բան ա կատարվում, սենց հատկապես որ ամերյա այդ միջոցառումներ ցույց են տալիս, որ դու իրենց կողմից գնահատված ես։ Ամեն մի ինֆլուենսերի հանդեպ իրանք սենց անհատական վերաբերմունք ունեն, շատ-շատ կարևոր կետ է։ Շատ շնորհակալ եմ, որ իմ կյանքում լավ բաները կարողանում եմ նկատեմ ու գնահատեմ։ Ես գնացի սերիալս նայեմ, ձեզ էլ ասեմ բարի գիշեր։ Ուրբաթ օր, ժամը 5-ն է։ Ես մինչև 3 այսօր լավ քնել եմ, լավ երազներ եմ տեսել։ Օր 460, ես Բոստոնի վլոգն եմ մոնտաժում։ Այսօր վերջին շտրիխերն է։ Ու всё։ Էլ գուշակեք, ով երեկվանից մինչև հիմա ջուր չունի։ Որ չգիտեմ, ես իմ որ հարկում կանալիզացիայի տրուբա է տրաքել։ Եկա սուրճի հետևից, եկա Nescafe, եկեք էս փորձենք։ Ալա։ Չէ, չկա, չկա։ Կենտրոնում խայտառակ պրոբկաներ այս քանի ժամ ա։ Քացի եղնես, որոշեցի քայլելով գնամ Էդոյի տուն։ Այսօր որոշել ենք Friday night անենք վերջապես։ Տեսքից չնայեք, եկել եմ Էդոյի տուն, որովհետև տունը ջուր չկա ու դեմքս երեկվանից նորմալ չեմ լվացել։ Всё։ Հասել ենք արդեն, խմենք մինչև Լիլիթն ու Հուրին գան։ Այս տեղը որ նստել ենք, հիմա ժամը 9:45 է, ժամը 10:10, Երեմը գալիս է։ Երեմ ջան, մի քիչ ուշացի էլի, 20 ուշացի։ Այսօր պրոբկա է, հուսով ենք ուշանա։ Երեմ ուշարի։ Երեմ ջան։ Ուշարի առողջ արի։ Մեկը։ Ուրեմն գնում ենք Լուկայի ծնունդի։ Բոլորս որ ֆոկուսներ ա անում։ Տելեգրամս վերցրեց, ասեց մի հատ մեկին մտածի հայտնի, Հա։ մտածեցի այդ հայտնի նկարը ուղարկեց։ Ոնց։ Վաու։ Ֆեյք ասա։ Երեմի սեղանի ռեզերվը 10 անց 10 էր։ Չէ, ոնց կես մնացին, Երեմը դեռ չէր եկել։ Անպատասխանատու։ Չէ, շատ լավ տղա է, հա, կամ միանշանակ։ Միակ ասում են սիրահայերի մեջ Երեմ անունը աղջկա անունն է, մենք գիտենք տղու անունը։ Երեմը։ Ինչ որ այա, Ես ասեմ շնորհակալ տղա ենք է։ Երեմին, որ ինքը Մերսի Երեմ։ Եկել ենք խանութ, ծննդին, որ այսօր գնում ենք, իրան ինչ որ խմիչք ման առնենք տանենք, որտեվ մենք չգիտենք ինչ է տղեն հավանել։ Քանի որ իմ վիդեոները նաև տեղեկատվական են, ինչ որ տեղ ինֆորմացիոն։ Թանզանիայի մայրաքաղաքը, մի քիչ ասում եմ, ասեմ ես։ Դե Թանզանիայի մայրաքաղաքը Դոդոմա։ Լավ գիտեմ աշխարհագրություն, ինչ կա դրա մեջ։ Հասել ենք էս շենքն ո։ Ծաղիկ Մարտինի! Եկել եմ տուն, սերիալ եմ նայում ու հանել եմ երեկվա այդ Big Taste-ին McDonald's-ի, այդ որ ուտեմ։ Համ քունս էր տանում, սոված էի շատ։ Ի դեպ, կարաք շնորհավորեք, որովհետև մեր ջրերը տվել են։ Այդ նշանակում է կարանք լողանանք, լվացվենք, ատամ լվանանք։ Վարվեցի, վարվեցի, վարվեցի։ Обозлился, завидовал. Շաբաթ օր։ Ամուսինս ծննդյանս օրը ասաց՝ արածդ կապիկություն է։ Պատմություն հետևորդուհու կողմից։ Պատրաստվում էի 30 Շալվար եմ պատվիրել 34-ը ու վրաս փոքր էր։ Գենեց մեկը գրեց, որ ինքը նույնի 36-ն ա պատվիրել, իրա վրա մեծ էր։ Հիմա եկել եմ փոխանակվեմ, փոխեցի, հուսամ լավ կլինի։ Հայկին տեսավ վրասում, կես բռնեց, օգնեց, այս սենց ընկեր։ Չեմ տաս այդ։ Բայ։ Մեկը քեզ, էս քեզ։ Հա, էս էլ քեզ։ Աղջի վատ ես տղուն ծաղիկը որն ա մեզ նասկի տու արա։ Մի անգամ տրոսիկ տվեցի փոքր էր։ Ու կնջիթով։ Ես ինձ վերցրի։ Հա։ Տրոսիկ է պրոստը։ Երեք հատ տրոսիկ։ Համաձայն եմ, բայց ես Ծաղիկը դեղին է։ Այդ տատիկը ով վաճառում էր, ասեց ծնծաղիկ ա, հիմա կարող ա։ Մարքեթինգի զոհ ես անկեղծ, հալել է տատին։ Ո պրոմոկոդ էլ ա տվել։ Sunflower 20։ Շնորհավոր ասեք։ Ագը շնորհավոր։ Մենակ փափուկ տեղեր նստես։ Առաջինը իմ պատվերն եմ բերել։ Ես էս աշխարհում պաշտում եմ սուշին։ Սաղմոնով սուշի, մեծա, ավելա, ամբողջ աշխարհը։ Եթե դուք էլ եք սուշի սիրում, կարաք կոմենտներում գրեք, հավաքվենք խմբով։ Անուշ։ Հենց նոր որոշեցինք, որ գնանք կինո։ Disney-ի նոր մուտքն ա, ասում են շատ լավն է։ Ունեցեք նենց ընկերներ, որ տեղում ինչ-որ բան եք որոշում, երկու րոպե հետո գալիս եք էդ անելու։ Եկել ենք այս մուլտֆիլմը նայելու, ցատկողները։ Я знаю! Ես ու Շուշոն հայ հեզի ենք գնում, նոր պարը վերջացրինք, բայց ուրախ ենք։ Հո, մահացած։ Ես տրավմա եմ ստանում։ Շարունակում։ Ու իհարկե, ես մի շաբաթ ես զզվեց Բոստոնի վլոգս վերջնականացնեմ։ Օրվա վերջ, հասել եմ տուն։ Այս վաղվա համար էի պլանավորել, որ հավաքեմ, բայց որոշեցի, որ այսօր գիշերը հավաքեմ, վաղը զարթնեմ, մաքրությունից ուրախ լինեմ։ Օրս լավ սկսվի։ Կիրակի օր պատրաստում ենք լոլիկով ձվածեղ։ Անցնենք օրվա to-do-ին։ Տետրերի մեջ պարտադիր գրում եմ իմ ամեն օրվա to-do-ն։ Նույնիսկ այն ամենափոքր բանը՝ լողանալ, հաց ուտել, որ մտքումս սենց ամեն ինչ դասավորվի, ընդհանուր միտքս ավելի հանգիստ է։ Այսօրվա to-do-ն սկսում ենք լողանալով, գեներալն է, որ ասում են, ծոր էտա լողանալով, մասկաներով, սկրաբերով, յուղերով, տարբեր ինչ-որ պրոցեդուրաներով, այսօր էդ օրն է։ Մոռացա։ Սերիալ նայել, գնալ մոլ, Բոստոնի վլոգը մոնտաժեմ, հատ սցենար կա, դա էլ եմ վերջականացնում ու ուղարկում եմ։ Վերջում ուզում գնամ արդեն մերոնց տուն, տնեցիկին տեսնել։ Գնացինք լողանալու, էլ չեմ դիմանում։ Լողացա, արագ հագնվեմ, որ դուրս գամ դեպի մոլ ու ցույց տամ ինչ եմ լսում։ Հենց հիմա He Could Be The One երգը։ Smooth talking, so rocking. Պայուսակ է երեկ գնել, ես շրջել եմ հակառակ կողմով, որ օդափոխվի, որովհետև էս զարանային ինչ-որ մի հատ շան հոտ կա է, էդ էր։ Այս սենց դնում ենք դուրսը, թող օդափոխվի։ Այդ պայուսակից օղեր եմ գնել երեկ։ Ես այն մեկը որ ունեի, իսկ ջուր էր, իդեալական չափ։ Կորցրի թող նոր տարվա գիշերը։ Հասա մոտ, Միշելը ինձ մարտի 8-ի նվեր էր տվել, մայկա, մեր որ իմ վրա oversize լինի, բայց ինքը քանի որ տեղից արդեն oversize էր, դրա համար եկել եմ փոխեմ, գոնե մի չափ փոքրը վերցնեմ։ Հասանք։ Այս է գույները տեսեք։ Երկու բան վերցրել եմ փորձեմ։ Լեն սիրուն եմ փորձելու ու այս հագինս, դեղին գույնը շատ եմ սիրում, հենց այս դեղինը։ Nice։ Եկա ուտելիք պատվիրեմ, իրենց համար միանգամից տանեմ։ Ու նենց ուրախացա, նստած էի, հատ տղա մոտեցավ, էս տվեց։ Լավ բաներ ասեց, ցույց տվեց, որ վերջին YouTube-յան իմ վիդեոն ա նայել։ Քան դրական մարդ էր, ինձ որ դրսում հետևորդներ են մոտենում, բայ օրս նենց է միանգամից 10-ից 10 դառնում։ Միշտ ինքան սենց դրական, սենց ջերմ, վայ։ Հենց որ ինձ դրսում տեսնում եք, մեկ-մեկ լինում ասում եք, ամաչեցի մոտենամ, ինքան պետք չի, որ դրսում տեսնում եք, հանգիստ մոտեցեք, դրական էներգիաներով փոխանակվենք։ Լողմաջոյի հոտն էլ ընկել ա քիթս, անհամբեր եմ հասնեմ տուն ուտեմ։ Թե բա տնեցիկի համար եմ վերցրել։ Բարև ձեզ, bye։ Հասել եմ տուն, մեր տունը բոշակ ա, ժամը 1:30, 2-ն ասա, ինչ ես անում մեր տան էն ժամին։ Երկուսն ա, դու ուրիշի տանը ինչ գործ ունես, ոտերն էլ փռել ա։ Ումից եք բան ասում, հնասեք։